Ոնց է չկարան այ ապրել Ռուսաստանում, այն չէր։ Չելյաբինսկում ծնված մեծացած հայուհին այս անգամ Հայաստանում է ոչ որպես հյուր, ոչ էլ զբոսաշրջիկ հայրենիք է վերադարձել մշտական բնակության։ Հաստատուն քայլն անելուն օգնել է քայլ դեպի տուն ծրագիրը։ Սովորում ենք հայոց պատմությունը, լեզուն եւ այնտենց հյուրեր էին հրավիրվում մեր մոտ, հայտնի մարդկանց եւ մենք նրանց հետ զրուցում էինք։ Դասերն էլ հանդիպումներն էլ 2020-ին COVID-ի պատճառով հեռավար էին այս տարի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը վերականգնում է նախկին ձևաչափն ու աշխարհասփյուռ պատանիներին կրկին հրավիրում տուն։ Կապված երեխաների առողջության հետ ծրագիրն էլ համապատասխանորեն պետք է որոշ խստության պայմանների պահպանման արկայությամբ անցկացվի։ Ծրագիրը կազմելիս առողջապահության նախարարությունից խորհրդատվություն ստացել են, որոշել են այս անգամ սահմանափակել մասնակիցների թիվը, կբավարարեն 400 հայտ միայն։ Մասնակցել ցանկացող 13-ից 19 տարեկան պատանիներն ու երիտասարդներն արդեն կարող են դիմել այցելով diaspora.gov.am։ Ողջ նպատակը իհարկե երեխաներին ավելի կապելն է հայրենիքին, ավելի խորը գիտելիքներ փոխանցելը համատարար կարճ ժամանակահատվածի ընթացքում հայրենիքի մասին եւ այսպես եւս մի քար դնել նրանց հայապահպանման գործընթացի մեջ։ Ազգային երկու պատ հայրենագիտություն, ճանաչողական այցեր, մարզամշակութային միջոցառումներ, երկշաբաթյա ծրագրի օրակարգը հագեցած է։ Կարևորվում է հատկապես լեզվի ուսուցումը։ Մասնակիցների շարքում միշտ լինում են այբուբենին առաջին անգամ ցանոթացողներ։ Ամեն դասին պիտի նոր բան կարողանայիր տալ, յուրաքանչյուր աշակերտի կապ չունի, թե ինքը ինչ գիտելիքներով էր եկել։ Անին փորձով է համոզվել մասնակիցների շատերի համար ծրագիրը ոչ թե զուտ ամառային արձակուրդն անցկացնելու հարմար տարբերակ է, այլ հայրենաճանաչության բացառիկ հնարավորություն։ Մտավախություն ունենք օնլայնի դեպքում, որ երեխաներին ձանձրալի կլինի, չեն մասնակցի դասերին, բայց ի զարմանս մեզ, ի ուրախություն բոլորիս, բացականներ գրեթե չեն լինում, եթե ինչ-որ տեխնիկական խնդիրներ չեն լինում։ Դեպի տուն քայլ կարող են անել այն բոլոր պատանիները, ովքեր չեն մասնակցել Արի տուն եւ քայլ դեպի տուն ծրագրերին, պատրաստ են հոգալ ճանապարհածախսը, կունենան առողջական ապահովագրություն ու COVID-ի բացասական թեստ։ Կառավարությունն էլ կհոգա նրանց կեցության ծախսերը։ Սփյուռքահայերը Հայաստան կգան հունիսի 24-ից օգոստոսի 14-ը 4 փուլով։